Փրկչի ծնունդը, որ մենք անվանում ենք Սուրբ Ծնունդ, ուղեկցվում է հետաքրքիր իրադարձություններով, որոնցից մեկը արևելքից մոգերի իմաստուն մարդկանց այցելությունն է։ Այս պատմությունը արձանագրել է համատես ավետարանիչներից մեն Մատթեոսը։ Պատմությունը շատերի կողմից այսօր ընկալվում է որպես մի լեգենդ, բայց այն խտացումն է բազմաթիվ այլաբանությունների, որոնք առնչվում են փրկագործության պատմությանը։ Ուրեմն երբ մոգերը հասնում են Բեթխեհեմ, տեսնում են մանկանը իր մոր Մարիամի հետ եւ մինչեւ գետին խոնարհվելով երկրպագում են մանկանը։ Ուրեմն երկրպագությունը Տիրոջը դյուրին հանձնառություն չէ, պահանջում է ներքին հոգևոր հասունություն, ինչը ենթադրում է հոգևոր ճամփորդություն, երբեմն նույնիսկ երկարատև ընթացք։ Մարդու մեջ Տիրոջը երկրպագելու այս կեցվածքը ինքնաբուխ չէ։ Այո, մարդ կարիքը ունի երկրպագելու, պաշտելու, բայց այստեղ վտանգը կա, ում կամ ինչին։ Այսինքն, ում ենք երկրպագում։ Եթե չենք երկրպագում Տիրոջը, ուրեմն երկրպագում ենք կուռքերին։ Միջին տարբերակ չկա, կամ Աստված, կամ կուռքերը։ Ֆրանսիացի գրողներից մեկի հատկանշական ձևակերպմամբ, ով չի պաշտում Աստծուն, պաշտում է սատանային։ Եվ այս դեպքում հավատացյալից մենք վերածվում ենք կռապաշտի։ Մոգերը այս իմաստով լուրջ երկրպագողներ էին և տարբերվում էին Հերովդես արքայից, որ լսելով Փրկչի ծննդյան մասին, ընդամենը հպանցիկ ասում է գտեք, թե որտեղ է ծնվել, որ ես էլ գամ և երկրպագեմ։ Այսպիսի երկրպագությունը արժեք չունի։ Երեք գործողություն, որ մեզ համար շատ ուսուցողական է, թե ինչ է նշանակում Տիրոջ ճշմարիտ երկրպագողներ։ Այսօր մանավանդ, երբ տարտղնված է պաշտամունքը, աղոթքը կորցրել է իր իմաստը, այս Սուրբ Ծննդյան իրադարձությանը ուղեկցող դրվագը մեզ համար նոր կարևորություն է ստանում։ Ուրեմն երեք գործողություն. բարձրացնել աչքերը, ճանապարհ ընկնել և տեսնել։ Իմ առաջին արտահայտությունը բարձրացնել աչքերը մեզ հիշեցնում է նախ եւ առաջ 5 կտակարանից Եսայի մարգարեին։ Գերությունից վերադարձած, ծանր փորձություններից հուսահատված Երուսաղեմի համայնքին մարգարեն ուղղում է ուժեղ կոչ. բարձրացրեք ձեր աչքերը
եւ նայեք ձեր շուրջը։ Ում սա հրավեր է, կոչ է մի կողմ թողնելու տանջալից հոգնածությունը եւ գանգատները։ Դուրս գալու հուսահատության շղթայի միջից, ապագայի անորոշությունից, տխուր հեռանկարի մշուշը ցրելու կոչ է եւ կոչ է հատկապես դուրս գալու եսի բռնապետության տակից, երբ մենք միայն կենտրոնանում ենք մեր խնդիրների ու մտահոգությունների վրա, դառնալով դրանց գերին։ Բարձրացրեք ձեր հայացքը, սա այն հայացքի մասին է, որը վստահությամբ լեցուն է Տիրոջ նկատմամբ։ Բարձրացնել աչքերը, հայացքը դեպի երկինք չի նշանակում խնդիրների ավարտ։ Խնդիրները մնում են։ Բայց երբ մենք մեր հայացքը չենք բարձրացնում եւ շարունակում ենք ներփակված մնալ մեր խնդիրների կծիկի մեջ, վախը ներխուժում է մեր սիրտը եւ մեզ ապակողմնորոշում է, որից ծնվում են շփոթմունք, անճարություն, տագնապ, խուճապ։ Ուրեմն սա ճանապարհ չէ։ Ուրեմն խնդիրների լուծելու ճանապարհը նախ հայացքը այս ներփակվածությունից դուրս բերելն է եւ ապա գործնական ընթացք որդեգրելը, ինչը որ անում են իմաստուն մարդիկ երկրորդ գործողությամբ, ճանապարհ են ընկնում, գալիս են արևելքից, տեղավայրը հստակ չի մատնանշում ավետարանը, գալիս են արևելքից դեպի Երուսաղեմ, տեսել են Աստղը երկնքում, որովհետև աստղաբաններ էին, համարել են նշանավոր մեկի ծննդյան, հին աշխարհում դա փառացված երևույթ էր, այդպիսի հավատալիք կար, որ որևիցե ծնունդ երկնքում մի աստղ է առաջացնում, առավել ևս նշանավոր մեկի ծնունդ, օրինակ Ալեքսանդր Մակեդոնացու վերաբերյալ Ցիցերոնն է նշում, եւ ճանապարհ են ընկնում գալու անծանոթ մի երկիր իրենց համար։ Հայացքը բարձրացնում են դեպի երկինք եւ իրենց դնում են շարժի մեջ։ Ուրեմն որևիցե մեկս փորձառությունը մեզ հիշում է, որ յուրաքանչյուր ճանապարհորդություն փոփոխություն է առաջացնում։ Մենք հանդիպում ենք նոր մարդկանց, նոր վայրերի, հաղթահարում ենք դժվարություններ, դրանով մեր կամքն ենք կոփում եւ հետեւապես հասունություն ենք ձեռք բերում։ Սա վերաբերում է նույնությամբ հոգևոր կյանքին։ Հոգևոր կյանքը, պաշտամունքը աստիճանական ընթացք է, որի ժամանակ թե ձախորդությունները եւ ձեռքբերումները, թե առաքինություններն ու մոլությունները, թե դժվարություններն ու դյուրությունները մեզ նոր փորձառություն են տալիս։ Նույնիսկ մեղքը, որ մենք գործում ենք, կարող է մեզ համար ունենալ կրթիչ փորձառություն եւ նշանակություն։ Եթե հասկանում ենք, գիտակցում ենք, որ մեղք է, զղջում ենք եւ ապաշխարությամբ շտկում ենք մեր մեջքը,
շարունակելու առ Աստված մեր ճամփորդությունը։ Եվ երրորդ կետը, ուրեմն բարձրացնել աչքերը, ճանապարհ ընկնել եւ տեսնել։ Երբ մոգերը իմաստուն մարդիկ այս աստղի ուղեկցությամբ գտնում են քարայրը, որտեղ ծնվել էր աշխարհի փրկիչը, մտնում են ներս, տեսնում են խանձաուրով փաթաթված մանկան իր մոր հետ եւ անմիջապես խոնարհվելով երկրպագություն են անում։ Երկրպագությունը մեծարանքի նշան է վերապահված մեծերին, թագավորներին, հզորներին։ Եվ երբ այս իմաստուն մարդիկ երկրպագում են, նրանք մտածում են, որ երկրպագում են հրեաների թագավորին, այսինքն թագավորի են երկրպագում, նշանավոր մեկի են երկրպագում, բայց իրականության մեջ ինչ են տեսնում։ Տեսնում են մի մանկան, այն էլ խանձարուրի մեջ փաթաթված, կենդանիների որոճալու, սնվելու վայրում դրված, ամենախոնար պայմաններում, բայց այս իմաստուն մարդիկ հեռվից եկած կարողանում են տեսնել այդ խոնար տեսարանից այն կողմ եղող իրականությունը, որ իրապես ծնվել է աշխարհի փրկիչը, այսինքն մանկան մեջ ճանաչում են թագավորի, այս սա է հավատը, այն ինչ տեսանելի է, հավատի կարողության դրսևորման կարիք չկա, մենք տեսնում ենք մեր աչքերով, ուրեմն մարդու մեջ հավատի կարողությունը անտեսանելի իրականությունը տեսնելու կարողությունն է։ Նույնը կարող ենք մենք ասել նաև այն ավազակի պարագային, որ իրպես չարչարվող խաչյալի մեջ կարողանում է ճանաչել փրկչին, ինչը հակապատկերն է այս աշխարհի ճանաչողության։ Այս աշխարհը արտաքին տեսքի ետևից է վազում։ Մենք ում ենք թագավոր, հզոր, մեծագույն մեկը համարում, ով ունի գահ, հարստություն, լավ հագու կապ, ինչ-որ հզոր շրջապատ։ Աստված խուսափում է ցուցադրությունից։ Նույնիսկ հրաշագործության ժամանակ Հիսուս ամեն ինչ անում է, որ այդ հրաշագործությունը ծածուկ մնա, որովհետև ցնցող ուժ ունի։ Եվ հենց սա նկատի ունի Աստվածախոս Պողոս առաքյալը, երբ Կորինթոսի համայնքին ուղղած իր երկրորդ նամակում գրում է. մենք մեր ուշադրությունը կենտրոնացնում ենք ոչ թե տեսանելի իրականությունների, այլ անտեսանելի իրականության վրա, որովհետև տեսանելի բաները ժամանակավոր են, մինչդեռ անտեսանելիները հավիտենական։